Կելյուն գնդիրներ գվերատարնանք շողարցակ հայտակրին, մենք երկրորդ բաժնով պիտի անցնինք մեր հաջորդ նյութին։ Շաբաթ 6 ապրիլի առավոտյան Աստակի Փյունիկ սրահի մեջ տեղի ունեցավ համասկայնի Թորոս Ռոսլին ակադեմիայի Արշիլ Գորկի ծննդյան 120-ամյակի նվիրված միջդպրոցական կծակրական մրցանքը, որ վայելեց հովանավորությունը համասկայնի Լուսի Թութունջյան ցուցասրահին։ Այս առիթով շողարցակ հայտակիրի երկրորդ բաժնով կհյուրընկալենք մրցանքի դատական կազմի նախագահ գեղանկարչուհի Ժակլին Օհանյան և համասկայնի գեղարվեստի դպրոցներու խնամակալության անդամ Լիգին Միրա Յարտումյան։ Բարի եկացեք։ Այս որքան գեղեցիկ աշխատանք էր այս վերջին շաբաթավերջին, որ դուք կատարեցիք։ Ավանդություն դարձած կծակրական մրցանքը ինչ նորություններ ուներ այս տարի։ Ուրեմն այս տարի ինչպես կու նախապանիկ մեջ սիր, լման մրցանքը նվիրված էր հանրածանոթ հայ նկարիչ, գեղանկարիչ Արշիլ Գորկիի 120-ամյակին։ Ուրեմն ընդհանուր առմամբ պիտի նշեինք իր 120-ամյակը և ժյուրիի ադենաբեդուհին օրոճակինը պիտի անդրադառնար Արշիլ Գորկիի կյանքին և իր ամենակարևոր գործերուն և ընդհանուր առմամբ իր ներդրումին հայ և ինտերնաշնալ արվեստի ձիրեններս, միջազգային արվեստի ձիրեններս։ Այսպես էր, այսինքն այս տարվա նորությունը։ Ինչու ուզեցիք Արշիլ Գորկիին 120-ամյակը գաբել աշակերտական կծակրական մրցանքին հետ։ Ինչ էր նպատակը և որքան կարևոր էր աշակերտներուն ներկայացնել մեր մեծերուն գործերը։ Ուրեմն ինչպես ասի, քաղապարը նվիրված էր Արշիլ Գորկիի 120-ամյակին, որովհետև նախ գլոր ամյակ է, շատ հանրածանոթ նկարիչ է, այսօր ավելի կանդրադառնա օրոճակինը, որովհետև ընդհանուր առմամբ միջազգային կետնի վրա շատ հանրածանոթ է, բայց մեր հայկական գուզեինք, որ ավելի ներկայացնենք, անոր համար իր ներկայացումը շատ շինիչ է։ Այո, մանավանդ աշակերտները նորսերունդը ավելի մոդեն ծանոթանա, ավելի գիտակցի մեր հայ մեծ արվեստագետներուն աշխատանքներու մասին։ Օրջակլին, 20-րդ դարու ամենեն մեծ նկարիչներ են Արշիլ Գորկիի կյանքի հատկանշական հանգրվանները, ինչ կփոխանցեն մեզ։ Այո, նախև առաջ Արշիլ Գորկի, ինչպես որ ասենք, 1902-ին ծնած էր և 1920-ին դեպի Ամերիկա մեկնած է, այո։ Բայց այդ բոլոր սենք դժբախտությունները, որ արդեն թշնամին մեզի դժվարություններ դված էր, ինք ամբողջ անոնց մեջ են անցած է, և այդ դժբախտությունները արդեն իր վրա շատ մեծ ազդեցություն ունեցավ, և հիմա պիտի բացատրեմ իր կծակրություններու մեջը, իր գեղանկարչական կործ մեջ, իր հոգեկան այդ դժվար օրերուն ինչպես ինքը գրցավ գեղեցիկ կործեր արդատրեց։ Եվ ուրիշ բանը, ինքը նորդյումը մծուց, նոր դպրոցը մծուց գեղարվեստական ճյուղի մեջ, որովհետև անցյալի մեջ հիմա գիտեք գեղանկարչության մեջ կա geometrical forms և կա ուրեմն organic forms, geometric form-երը, որ ինչ-որ անցյալի մեջը սենք մեծ վարպետները գկնձեին, պորտրեներ գնեին, գիտեք չափով և այլը, չափով ամեն ինչը պետք է պրֆեկտ լա, և ադոր մեջ հմուդ էր անալ ինք ներգարկիր իր օրերուն մեծ արվեստ էր, բայց ինքը անոնց մեջ ծերպազատվեցա, ուրեմն օրգանիկ ֆորմեր էր, օրգանիկ ֆորմ ինչ-որ ինքը գսկար, ինչ-որ ադիգագուզեր արդահայտել, իր նկարչությամբ արդահայտեց, իր ուրեմն գործերու մեջ պիտի տեսնենք հիմա, ինչ-որ եթե մենք բաստարի մեջ արդեն գծուցատրենք իր գործերը, ուրեմն և ինքը ստեղծեց abstract impressionism-ը, որ իր 1920-ին, երբ որ Ամերիկա անցավ, ուրեմն անտին Բոստոնի կողմը, Մասաչուսեթի կողմը գնաց, և անշուտ իրենց ֆակտրիներու, ինչու Մասաչուսեթի կողմը գրգվեցա, որտեղ ֆակտրիները հոն էին, և խեղճ հայերն առհոն տրվեցան, չի պավեր դժբախտութենեն ազատած, ուրեմն ֆակտրիներու մեջ կաշխատեին, և ինքը առանցին էր դունի մեջ մայրը Շուշանիկը կորձի գերտար, ուրեմն 5 տարի հոն մնացին կեմպի մեջ, և ինքը գոդրված խաղալիքներով կսպաղվեր, մինչև որ մայրը արդեն վերադառնար ֆակտրիներեն, և բայց իր երազներ գուզեր Նյու Յորք երթալ և մեծ վարպետներուն գործերը տեսնել, որտեղ ինքը անոնց իր գործերու մեջը անոնց շատ մոտ կսկար, ինչպես որ անցյալի մեջ սինք, անցյալ անգամ որ Հոսեի
ասի որ ամեն արվեստ իր ժամանակը գոհոսի եւ իր ուրեմն արվեստագետներու հետ մեծ արվեստներուն հետ ինչպես Կանդինսկի, Ռոսկո, Մարկ Ռոսկո, Պիկասո, Միրո, Ջաքսոն Պոլոկ, ուրեմն ասոց հետ աբրեցավ անոնց ժամանակագից կորձերուն հետ իր կորձերը, բայց ինքը շատ ավելի բարձր կորձեր ստեղծած կորձեր, անոնք սկսեցան իրեն ջամփան հետևիլ, որ գսեն, որ մաքսեն abstract impressionism։ Այո։ Ուրեմն իմ այդ կորձերը ցցնենք, ցեզի գնամ ավելի լայն օրեն։ Այո։ Արդեն բասարի վրա մենք կտեսնենք Գարկով արդեն գանցնի, միևնույն ժամանակ մենք գտնենք այս շատ գեղեցիկ կզակրական մրցանակի նկարները։ Այո, այս տաբլոն, որ գտեսնեք, միակ նե որ ինքը ստորակություն տրած է, միշտերում է չէ տրած, ստորակված։ Այո։ Իսկ քանի վրոց ընտարած ձեր հրավերին եւ քանի աշակերտ մասնակցեցավ մրցումին, գտնանք այսօր մասին խոսի։ Անշուշտ, ուրեմն 12 հայ վարժարաններ ընտարածեցին, այսինքն մեր առաջարկին և մասնագից աշակերտները գազմեցին 90 հոգի, 90 բզդիկ, 90 բադանի, որոնք բաժնված էին 3 խումբերու, դարիկային 3 խումբերու, առաջին խմբակը 5-8 դարեկան, իսկ երկրորդ խմբակը 9-12 դարեկան, և ապա ավելի մեծերը 13-16 դարեկան։ Հետևաբար ուրեմն աս խմբակներուն նյութերնալ բաժնված էին, ամեն մեկ խմբակ ուներ 3 նյութ, սկիզբեն իրենք գիտեին նյութերը, գրնային, այսինքն դունը մտային ձևով պատրաստվիլ եւ այլն, սո 3 տարբեր նյութեր ամեն մեկ խմբակին, եթե ուզես գրնակ ավելի նյութերում մասին ալ խոսի։ Այո, այո, ինչ էր նյութերը։ Ուրեմն բզդիկներուն նյութերը ընդանիքն էր, երկրորդ գենտանապնական բարդեզը զուն եւ playground-ը խաղաբայրը։ Իրենց չափի իրենց համեմատի, իրենց երևակայական աշխարհն է, իրենց աշխարհն է, երևակայան չէ, իրենց actual աշխարհն է։ Ասեր, երկրորդ խմբակը, որ ինեն դա միջակները, մորսերը, իրենց դարվան նախասիրած եղանակը եւ աշխարհը 2050 թվին, ինչպես իրենք երևակայեն, այսինքն քիչ մը ավելի ավանգարդ գաղափար մը գար, որ ինչպես իրենք երևակայեն աշխարհը 2050 թվականին։ Իսկ վերջին խմբակը, որ ավելի բադանիներն են, ուրեմն ունեին Շուշին եւ Ստեփանագերդը, հայկական խաչքարը եւ հայ աշուղը։ Այո։ Իսկ որ նյութերը ընդհանրապես ընդրած էին աշակերտները։ Աշակերտները շիտակ, երբ որ 90 աշակերտ են, ամեն նյութերեն գար, օրինակ ժյուրին ալ երբ որ դարձան եւ հետեւեցան, ամեն նյութերը գային, աշուղն ագար, այսինքն ես զարմացա, բավական աշուղ գծող գար, աշուղի նյութը, խաչքարը գար, բավական խաչքարները, եւ մենք ավելի կովկովի զետեղեցինք, որ ժյուրին ալ ավելի թյուրին լավ, որ խաչքարները իրարու փախտադեն։ Բզդիկները շատ ընդանիքը կծեցին, որ ինչպես կտեսնեն ընդանիքը, շատ հետաքրքրական էր, եւ գային, այսինքն 2050 թվականը այդ բզդիկները, որ քիչ ավելի տեխնոլոգիով, ավելի երևակայություն ունին, AI-ը, etc., այո, դեսած էին աշխարհը ինչպես իրենք կտեսնեն 2050 թվին։ Այո։ Իսկ Օջակլին, ինչպես էր ընդհանուր մագարտակը։ Պետք է ասեմ, որ իրավես ես շատ զարմացա, բամբի շվարիցանք թե որը վիդայինք առաջնությունը եւ հորդությունը, շատ լավ դիսիպլին, գարկաբահություն եւ լուրջ, շատ լուրջ ծեվով արաձեի աշխատանքը, աշխատանքը եւ այս է մեր սերունդը։ Այսինքն կարողացած էին աշակերտները կոհացում դալ ձեր բահանջկներուն։ Այո, իրենց տարիքին համեմատ պետք է ասել, այո։ Ուրեմն այս աշխատանքը դերևս դպրոցներու մեջ գծակության տասի հետևողական աշխատանքը դերևս օգնած է, միայն ժամանակ մեջ Ռոսրոսլին ակադեմիայի դասընթացները դերևս շատ բզդիկներ աշակերտ եղած են մեր ակադեմիայի դերևս։ Շիտակ ոս կուզեմ նշել եւ շնորհակալություն հայտնել բոլոր դպրոցներուն, արվեստի ուսուցչուհիներուն, որտեւ այս բզդիկները Ռոսրոսլինի աշակերտներ չեն, իրենք իրենց դպրոցի աշակերտներ
ուսուցիչներն են եւ սկացինք, որ շատ հետեւողականություն կար արվեստի ուսուցիչներ եւ ոմանք արդեն իրենք անցան փոն ներկային այսուշ թերուեն գտիտեին, so լավ պատրաստած էին, լա նյութերը, լա տեխնիկները, լա երևակայությունը, այնպես չէ։ Այո, անանգի եւ գարջի մեզ հարգելի շնորհավոր եմ իրենց ծնողները, որովհետեւ գիտեք ամեն սերունդ միշտ սերունդ են ավելի զարգացած գուկա։ Անբայման։ Եվ մայրերը արթուն են, եւ գիտեն, թե որ ուղղությամբ պիտի դան, եւ լուրջ չորեն, առաջ այդքան լուրջ չէին առած արվեստը կծակրությունը։ Այո, այո, վերջին դարիներուն ավելի։ Արդեն իրենց մարիդին փռնած ծևը, իրենց լուրջությունը, իրենց ասենք թեմաները, այո, շատ աղվոր են, ժամանակավոր մեր թեմաները են ասում, եւ բամը մտածեցի, որ որումի դիտա մարաշնությունը ասած, շատ Պացարի էր պետք է։ Լավ, գրնանք քիշել դատական գազմի անդամներն անունները։ Ուրեմն հոսնախ վանացայինեն արիտը գոկտակորձեմ, հադուկ շնորհակալություն հայտնելու բոլոր դատական գազմի անդամներուն, որոնք ընդառաջեցին համազգայինի աս խնդրանքին գլխավորությամբ Օյրոջակին Օհանյանին, ինքը գլխավորեց դատական գազմը, յետքը ունեինք Ժանետ Հակոբյանը և բարոն Գևոր Կուլաշյանը և անգլիացի արվեստագետ լիբանանապնակ Թոմ Յանգը։ Այո, ինչպես էր իրենց դպավորությունը, մանավանդ երևս անգլիացի օդարը, այսինքն անգլիացին շատ-շատ ուրախ էր, որտև ինքը նախ շատ մանուկներու եւ երեխաներու հետ գործեր ունենա, շատ մոդիկ է, շատ գնահատեց իրենց սիրքերը, երևակայությունը, շատ-շատ ուրախ էր, այսինքն եւ մոդենգը հետեւեր, որ միան գնկարեր, որ իրենց աշխատելացեւը, իրենց հետո ցուցադրված բոլոր գործերը, շատ ուրախ էր, իսկ ժյուրին բավական համացայն էիք, չէ՞ թե շատ համացայն չէ՞ իրենք։ Կրետե, կրետե, այսինքն եւ որ Կովկովի եղան, տեսան որ փոլ կրետե 80% իրան նույնը, այո, հետո շատ բան զարմացա, ասենք գիտեի թե ինչ կուզեին գծել, սրբակրություն չի գա, դամ չէին խջողած, գիտեին եւ հստակ ծևով դվածեին մակրությունը։ Որ կան ժամանակ ունեին ամբողջացնելու համար, ժամանակը որ դրամատրված էր իրենց, ուրեմն դասեն մինչեւ ժամը 12, այսինքն 2 ժամ բավարար ունեին, որտեւ մարդիկ կային, որ մադիդով գծակրություն, գային որ քունավոր ներգերով եւ գային որ չրաներ փանթյուրներով, այսինքն տարբեր դարբեր, բայց անշուշ մենք գհետեվեինք, որ անոնք որ քիչ մը գամած էին, գհիշեցնեինք, որ որ ժամանակը, այսինքն առաք կնենք, իսկ ով դրամատրած էր այդ բոլոր առարգաները կամ այս գծակրական այս բաները, իրենք է դերնի պերած էին կամ ոչ, համասկայինը իր նվիրատուներով օրինակ ամեն դրամատրած էր բոլոր ասպիդյուկները, լա գծակրության կարտոնները, լա ներգերը, ամեն ինչը դրամատրված էր անպայման, բայց ես կհուսայի, որ ներողություն գիտեք սրբակրություններ ունեն կամ խջողեն, ոչ, մեմը մտածեցի, որ մեգուն հարցի, որ քանի անգամ այս նկարը գծածես, որ այսքան հստակ, սա որ բախ, սա մեկ անգամ, սա գիտեք, հիմա այո, ինչպես որ ըստիկ դու շատ կարևոր է ասիկա մակրությունը եւ ինքնավստահ, հայտնի է որ գիտնան ինչ դունը փորձեր գնեն ասոն գծեն, հիմա իրենքալ որ պիտի կան եւ պիտի մասնակցին ոցումի, դերևս իրենց միտքերը հավաքած եւ հետո ժյուրին որ գնդրեր, որ նկարները եւ գփոխանակեին, որ իրենց գաղափարները ով է առաջնությունը եւ գրորդը եւ որտա ամեն մեկ կատեգորիի մեջ, ուզեմ նշել, որ անուն չէին դեսներ, որ իրենք կնավ, մինակ, այդ վիդեո մինակ նկարը գտեսնեին, որ եւ ամեն մեկ նկար թվակրված էր, եւ հետո իրենք թիվերն են, որ իրարու հետ կփախտադեն, որ մինչեւ որոշումի կան, յետքը իրենց վերշնական, այսինքն երբ որ Կովկովի եկան, արդեն կրետի 90% համացայն եկածի։ Իսկ ինչի հիմա վրա ընտրեցիք դուք մրցանակագիրը։ Չեմ գնար շեշտ, ադիկա, ասիկան ինչ-որ գլսեցի գխոսեք, որ իրենց ворչապով գարտ ավանգարդ գաղափարներ կային, ավանգարդ եւ զորությունը, զորավոր էր իրենց միտքը, ինչ-որ ուզածային, արդեն գխոսեր իրենց տաբլոն, ադիկա գխոսեր, ադիկա այն շատ զարմացուց այդ մասը։ Հիմա ընդհանրապես որ Ջակլին անցի մոգեգան ներաշխարը գարդացոլը անոր գծակրություններուն ընդմեջ են։ Մեր արորյա գյանքի դակնապները ոյև է աստեցություն կործած էի մեր աշագերտներուն վրա, նգադեցիք նման պամմա։ Այո, գային մի քանի հոգիներ, որոնք բստիկ-բստիկ զենքեր և այլ են զինվոր ռածեին,
Կամ այսինքն քույներու, այսպես քույներու գողմանը գսեն, երբեմն քույները կգործածեն, որ հայտնի գնա իրենց ներաշխարը, իրենց դխուրեն կամ ուրախ են կամ ոչ մեկ էլ փոլոնալ ուրախ են, եւ գիտեք, այս երեխաներուն երբ որ գարեվորություն գտած, գիտես իրենք գաջին Այսօր ջանի մչուրու գուտաս գաջի իրական արծիվը շատ մեզարված կսկային գոր իրենք զիրենք գիտես այո եւ որքան ուրախ էին շատ ուրախ էին եւ ինքնավստահ նախ հետո ուրախ էին որովհետեւ ժամը 12-ին վերջ երբ որ ժյուրին ալ այսինքն իր գործը գադարեց արիտ ունեին իրենց ծնողները եւ իրենց դպրոցի դնորենները եւ իրենց արվեստի ուսուցիչները որովհետեւ հեդերնին թարնան եւ իրենք ալ իրենց կողմը այսինքն դիտեն եւ արժեվորեն իրենց եւ իրենց ընկերներուն գործերը անանգով ավելի հբարդ էին օրինակ ամեն մեկը իր ծնողքին կամ իր բարեկամներուն գծծներ աս իմսի աս գուգդե այո բայց գիտեի որ Այս ինչու համար եկած էին հոն եւ իրենց լավակույնը պիտի դան։ Այո։ Այդիկա շատ կարեւոր էր եւ երկրորդ ալ իրական զորավոր դեսա մի քանի հատը զարմացա որ այս տարիքին այս կազմով կկոծա։ Այո։ Այո։ Իսկ ավանգարդ էին ոմանքալ։ Գիտես, այսինքն հիմա ասենք 10 տարի վերջ ինչ պիտի լա, ադոք իրենց արդեն նախ փարարացին։ Հիմա կվնի։ Այո։ Այդոք կծածեի, այսինքն ավանգարդիստ Այսպես արիտը հանդիսացավ, որ մենք պատրաստ ենք մեր միտքերը, որ մենք ապակային պիտի ունենանք։ Ինքը նպատակը նորից բռնել է եւ այդ սիրքերը, այսինքն մենք փանել ենք, այսինքն արժեվ դանենք, ինչու՞ չէ իրենք Թորոս Ռոսլինի ակադեմիային, այսինքն քան եւ աշակերտներ են լան, որովհետեւ ավելի պրոֆեշնալ, ավելի զարգանան։ Ճիշտ այդ էր, որ ընդհանրապես նման նախաձեռնություններ գունենան իրենց նպատակը։ Այո։ Եվ անշուշտ կարևորությունը գուզեի գիտնալ նպատակը եւ գուզեի գիտնալ որքան կարեւոր է օրոճակլի նման գծագրական մրցումներ կատարել կամ բարձրաբես ցուցահանդեսներ արդյոք մզդիկներու ինչ բան ավելի կարեւոր կնկատեք այսինքն պետք է հետևողականություն ունենան այսօր ըրին վաղ այլևս չունի բայց միշտ պետք է գծեն Եկե պատրաստված լանգյանքին դեմ։ Եթե գուզեն արդեն այդ անձերը որոնք ծիր ու ինչպես որ նախաբեսսա ծնողներուն թերը որ այս օրերուն ծնողները ավելի արթուն են երբ որ եկան եւ տեսան իրենց ծավակները այսպիսի ցիրկեր ունին շատ պետք է որոշում առնեմ որբեսի ուղեն ինչու՞ չէ ուղեն ավելի պրոֆեշնալ ծևով ուղին կզակրության դամ դերևս նոր հայտնություններ ալ դերևս ծնողներ արթուն են այս մասի մեջ կգարձեմ այո արթուն են ինչ որ իրենք չեն գրծածներ իրենց ծավակներուն գմունգրեմ որ ունեն այո եւ կարծեմ տելիփանանի մեջ ուր որ ամենդեղ արվեստը շատ մեծ կնահատակ այդ գիցալ աստվածը միջավայրն ալ աստվածը մենք այսօր գիտեք 21-րդ տարն ենք եւ արդեն ինչպես ասեմ ամենդեղ նոր գալերիներ գծածվին որ ադիգա իրենց վրա աստեցություն գծի եւ ավելի ասենք հարկանքով գմոդենան արվեստի Այս շատ կարևոր է։ Այո, անշուշտ դաստիարակությունը կարևոր է, դաստիարակել արվեստի գործի կնահատանքին համար։ Եվ անշուշտ ինտերնետը այսօր եթե մեկ արվեստագետի անուն դաս այսօր ուսուցիչը եթե դասարան իրենք գնան իրենց ռեսերչներ անել, այսինքն այո, գիտնալ ով է ինչը։ Իսկ դուք որքանով մեր մանուկներուն կամ մեր ուսուցիչներուն մեջ որքանով գդակ նմանություն մը արշել գործին հետ։ Շատ քիչ է։ Ահա։ Որտեղ Չեմ գնալ փախտել անշուշտ, բայց շփախտ մզդիկուտ հումոր ունեցած է։ Այո։ Եվ ադիգա իր վրա շատ աստած է։ Այո։ Ուրեմն հիմա այդ օրերուն չեն գնալ փախտել, բայց ոչ։ Իրենք նավստահ էին եւ ծնողքները միշտ լավ թեմք գծցնեին յանքին իրենց գկարձեմ։ Ամեն ինչը child centered society մենք իմ։ Այո։ Ամեն ինչին լավը մզդիկին։ Ուշադրության առանգատ արծա լավը գծծնենք բայց արշիլ գորքի երբեք այսիկա չեր ունեցած երվագայեցեք գոդրված խաղալիքներ ուներ անոնք իր կորձ արվեստի կորձերու մեջ անիգատրած է բայց ասում ինքնավստահ գեոմետրիկ կծած են ամենալ ոչ մեկ օրգանիկ իսկ ինքը բոլորը օրգանիկ էր այսինքն ինչ որ սկացած էր իր ներաշխարը իր դժբախտությունը հորը երթալը անհեդանալը մայրը կանսերեն մերավ անոթի սոված իր դունի մեջ եւ ինքսինքը ինքը տրամ չուներ
Երևակայեցեք, միայն պետք է ասել Փախտի Պերմամբ Պեգի Գոգենհայմը իր գործերը կդավ, նայեցավ և իրեն Աշուշ դպրոց կրգեց, Rhode Island-ի Institute of Modern Art և անդեղ արդեն մարդոց ապշեցուց, որ նոր արվեստակետ մը ծնածե և աշխար այլևս պիտի ծերպազատվի այդ ջեոմետրիկ գործերեն և նոր օրգանիկ գործերու մեջ և բացարիք գործը. Ես նման ցուցի Արշիլ Գորկին դիղմի մեջ ծնած նունուֆարիմը, կամ երբեմն գսեն ցեխի մեջ ինգած աթամանտը, դժբախտաբար արվեստագետները ընդհանրապես գարժևորվին և շատ ավելի գարժևորվին պոստմորտեմ իրենց մահվանեի հետ։ Եվ քիչ առաջ դեռ արդեն կխոսենք, որ նոր Աբու Դաբի Լուվրի մյուզեումի մեջը որչափի ձախվածի 27 միլիոնի ձախվեցավ իր գործերը, մինչև Ճապոն, մինչև Սինգապուր, մինչև թե ուրախությունը և թե դժբախտությունը։ Ուիտնի մյուզեումը իր գործեր ունի, Museum of Modern Art, Guggenheim Museum, իր գործեր ունի, իսկ մորը նգարը, մայրը որ Սովեն մերավ, դամ մեջը չորձած, հետո կդան մայրը, իսկ ինքը արդեն Սովեն, ինք զինքը գախեց, սողի գլուխմ իր գոյ մեջը, իսկ այդ մորը նգարը, երևակայեցեք, ամենամեծ մյուզեումի մեջ տրածի Մետրոպոլիտեն Արտ Մյուզեումը, չգիտեցավ, որ ինքը ամահ պիտի մնա այդ գործով, այդ կեղանգարությամբ, ամբողջ աշխարհը զինք պիտի ճաշտա և կնահատե Շուշանիկ Ատոյանին։ Այո։ Դիգի Միրա, ի՞նչ պարգևներ ստացան մրցանակագիրները և կարելի է գիտնել, որոնք էին մրցանակագիրները։ Այո։ Ուրեմն հետաքրքրական բան եղավ, երբ որ ժյուրի անդամները անունները կհայտարարեին, չէ որ երեք տարբեր խմպակները, երեք հատ առաջին ունինք, այսինքն երեք հատ երկրորդ, երեք հատ երրորդ, երեք առաջինները անջարեն էին, Կարլոս Գյուլբենկյան վարժարանին, զարմանալի էր և ավոր զուգատիվություններ, կկաչալերենք անջարցիներուն, առանց որ անունները բնավ բայես չի գար, և անջարցիներն էին, ինչ շահեցան, ուրեմն երեք կատեգորիներու առաջինները շահեցան արվեստի գործեր, տաբլոներ դրամատրված համասկային լուսիցյութունջյան գալերիեն, երկրորդը և երրորդը ունեցան քիրքեր, Լա Զավեն Խծշյանի կանտագակորձին քիրքերը և Լիբանանահայ Որմորեյալ Գաբրի Գրիգոր Ակոբյանի քիրքերը։ Այո, շատ լավ։ Ամեն բոլոր մասնակցողները ունեցան անշուշտ իրենց վկայակիրները և այդ բզիկ պայուսակներ պատրաստված էր կրենական և կծակրական վիդյուկներ, անի ամեն մարդը ստացավ։ Բոլորը ստացավ։ Որքան լավ նախաձեռնություն և ձեր աշխատանքներուն հաջողություն կմաղթենք, իսկապես որ շատ մեծ աշխատանք կդանիք և այդ նման բանը կազմակերպելը դյուրին աշխատանք չէ, գիտեմ որ շատ ժամանակի կգարոտի և ավելի կազմակերպչական աշխատանքներ, համաշխարային մրցանակ շահեցավ և ասիգա ամմահ մնաց ինքը իր այդ գործին մեջը, այդ գործով, ասիգա աստծո կողմի կնահատանք մն եկավ, լվեր մներ, դուրք մներ։ Անշուշտ, դարձյալ շնորհակալ ենք մենք ձեր ներկայությամբ, մենք ուրախ ենք, որ ներկայացուցինք այսօր այս ձեր աշխատանքը, եթե ունիք ավելցնելիք բանը ձեր նոր աշխատանքներում, կալիք ծրագիրներում մասին, խնդրեմ մրամմեծ եք։ Նախքան ընդհանուր ծրագիր, վերջին ծրագիրները, ուրեմն շնորհակալական խոսք կսկսեմ ուղեր անշուշտ Թորոս Ռոսլին Գերբարվեստի դնորենությամբ, Օդիգին Թալիմոսիկյանին, համասկայինի գրթական և վարչական դնորեններուն, ժյուրիի անդամներուն, որ բոլորը ընտրացեցին, նվիրատուներուն և մանավանդ մեր բոլոր հայ վարժարանները, որոնք ընտրացեցին և մղեցին, որ աշակերտները մասնակցին այս մրցանքին։ Քալով ուրեմն Թորոս Ռոսլին Գերբարվեստի Ակադեմիայի հարաճիգա ծերնակները, ծերնակ չէ, ավելի կան իրենց ծրակիրները, հիմա արդեն դարևերջը կմոտենա և իրենք կպատրաստվին իրենց դարվա վերջի պրոջեկտին, final project-ին, որ արդեն մեջտեղ կուկա իրենց տարեկան ցուցահանդեսով մոտադրել։ Իսկ ավարտական ունինք այս տարի, Թորոս Ռոսլինը ունի ավարտական։
գրնալ լալ ունենալ շատ ճշգրիտ չեմ գիտեր աշակերտները ով ուր հասած է վերջին, այսինքն, բայց իրեն ցուցահանդեսը մոդոր է։ Դարձյալ շնորհակալ ենք ձեր ներգայության։ Ուրեմն մենք մեր ժամը արդեն սպառած է եւ մենք պիտի փակենք մեր հայտակիրը, բարի եկած է։ Շնորհակալություն ցեզի, որ այսքան հետաքրքրությամբ մեզ հրավիրեցիք։ Այո, բարի եկած է։ Եվ գարձեմ թե Արշիլ Գորքին արժանի էր աշտեսակի արշիշտ նահատակներու եւ իրեն մասին խոսվելու եւ ժողովուրդը գարնա կիդացությում ունենալ թե այս վաստակավոր մեծ բարբեդը շատ մեծ հրճակ ունեցած է արդեն հիմա իր կորձերը աջուրդներու տրված մեծ մեծ արվեստապաններու գողմե կկնեն։ Այո, շատ լավ, շնորհակալություն ցեզի տարբեր։ Հարգելի ընտիրներ, մեր այսօրվան շողարցակը հասավ իր ավարտին։ Այսօր մենք հյուրընկալեցինք Սաղարթի հիմնադիր եւ ստեղծագործող Արմենուհի Սաղդասարյանը եւ Տորոս Ռոստին Ագատեմիայի գոմե գազմագերպված միջգծագրական մրցանակի մասին հյուրընկալեցինք Դիգիմիրա Երդոմյանը, Գեղարվեստի դպրոցներու խնամակալության անդամ եւ Տատական գազմի նախակահ Օրջակլին Օհանյանը, գեղանկարչուհի Օրջակլին Օհանյանը։ Մշակութային օրություններով դարձյալ ցեզի հետ կլանք առաջիկա շաբաթ, ցեզի հետ էին ցայնի հաղորդավար Հակոբը եւ Շողեկ Տորոսյանը։ Ցտեսություն։